Վարչապետ Նիկոլ Փաշինյանը մասնակցել է Մակյան վտանգության խորհրդում կազմակերպված առաջնորդություն հանուն խաղաղության Մակի կանոնադրության շուրջ համախմբված անվտանգապահ որոնումներով խորագրով քննարկմանը։ Ելույթում վարչապետը նշել է, որ իր գլխավորած կառավարությունը հանձնարարու է տարածաշրջանում հակամարտության էջը փակելուն և ներկա դինամիկան փոխակերպելու գործակցությանը հանուն բարգավաճման, կայունության և խաղաղության։ Հայաստանը պատրաստ է խաղաղության պայմանագիր ստորագրել Ադրբեջանի հետ։ Հայկական կողմն առաջարկել է ստորագրել խաղաղության պայմանագրի արդեն համաձայնեցված հոդվածները, մինչև Բաքվում կայանալիք COP29-ը, այդպիսով ստեղծելով խթանող միջավայր խաղաղ գործընթացն առաջ մղելու համար։ Հայաստանի կառավարության խաղաղության խաչմերուկ նախաձեռնությունը նպատակ ունի բացել տարածաշրջանի տնտեսական ներուժը և ամրապնդել տնտեսական և մշակութային կապերը, դրանով իսկ նպաստելով քաղաքական երկխոսությանը և համապարփակ խաղաղության ձեռքբերմանը ի շահ բոլոր ժողովուրդների։ Մենք պատրաստ ենք օգտագործել դրական տեմպը և շարունակել սահմանների սահմանազատման գործընթացը մեր սահմանազատման հանձնաժողովների միջև կանոնակարգի հիման վրա, հիմք ընդունելով 1991 թվականի Ալմա-Աթայի հռչակագիրը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների կառավարությունը հայտարարում է Հայաստանին 20,600,000 ԱՄՆ դոլար աջակցություն դրամատրելու մասին ուղված կիբերանվտանգության, սահմանային անվտանգության և էներգետիկան վտանգության մեծացմանը և դիմակայունության ամրապնդմանը։ Նոր ֆինանսական հանձնարարությունները, որոնց մասին հայտարարվել է ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովի ընթացքում, կուղվեն կառավարության բարեփոխումներին և կնպաստեն հանրային ծառայությունների բարելավմանը, ԱՄՆ ՄԶԳ-ի ժողովրդավարությունն արդյունավետ է նախաձեռնության շրջանակում։ Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը հանդիպել է Ֆրանսիայի Հանրապետության, Եվրոպայի և արտաքին գործերի նորանշանակ նախարար Ժան-Նոել Բարոին։ Հայաստանի և Ֆրանսիայի միջև հարաբերությունները զարգանում են նոր բովանդակությամբ և մենք շարժվում ենք ռազմավարական բնույթի հարաբերությունների կառուցման ուղղությամբ, ընդգծել է նախարար Միրզոյանը։ Նշվում է, որ հանդիպմանն անդրադարձ է կատարվել Հայաստանի և Ֆրանսիայի միջև գործակցության օրակարգի հարցերի լայն շրջանակի, երկկողմ հարաբերություններ, Հայաստան-Եվրամիություն գործընկերության նոր օրակարգ, նաև տարածաշրջանային զարգացումներ։ Արարատ Միրզոյանը և Ժան-Նոել Բարոն քննարկել են փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող և բոլոր ուղղություններով գործակցության խորացմանը միտված համատեղ քայլերը։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը անվտանգության խորհրդի նիստում խոսել է Ռուսաստանի միջուկային դոկտրինում կատարվելիք փոփոխությունների մասին։ «Մեզ իրավունք ենք վերապահում միջուկային զենք կիրառել Ռուսաստանի և Բելարուսի որպես նյութենական պետության մասնակցի դեմ ագրեսիայի դեպքում, այդ թվում այն դեպքում, եթե հակառակորդը օգտագործելով սովերական զենք կրիտիկական սպառնալիք է ստեղծում մեր ինքնիշխանության համար»։ Բելարուսական կողմի Բելարուսի նախագահի հետ այդ բոլոր հարցերը համաձայնեցված են, ասել է Պուտինը։ Նա նաև հայտնել է, որ միջուկային տերության աջակցությամբ Ռուսաստանի դեմ ցանկացած ոչ միջուկային պետության ագրեսիան կդիտվի որպես հարձակում։